Թամզարա Սեբաստիայի կամ Թամզարա Տրապեզունդայի։ Անունը որտեղից է ծագել։ Ծագել է Սեբաստիա նահանգի Նիկոպոլիս շրջանում, եղել է հայկական գյուղաքաղաք Թամզարա անունով, որը մինչև 15 թիվը ունեցել է մոտ 2000 բնակիչ, հիմնականում հայեր են եղել։ Հետագայում Նիկոպոլիսից նաև տարածվել է ամբողջ Սեբաստիայում, որտեղից էլ իր վերջնական ձևավորումը ստացել է Թամզարա Սեբաստիա տարբերակը, որը մենք այսօր միասին կսովորենք և կպարենք։ Պարը եղել է ծիսական նշանակության, հիմնականում պարել են հարսանիքներին, ներկայումս պարում են բոլոր տոներին, այդ թվում նաև հարսանիքներին։ Դա Թամզարա Պոնտականի մասին, փոխանցեմ, թող Տիգրանը համշենական տարբերակի մասին ինֆորմացիա տա։ Ժողովուրդ ջան, համշենահայերը, ովքեր որ պարում են այս Թամզարան, ինքը մեր պոնտական Թամզարայից ոչնչով չի տարբերվում որպես այդպիսին։ Ուղղակի, տեսեք, տարբեր աղբյուրներ կան, շատ չեմ ուզում խորանամ տենց պարագիտական բաներով, կա թակ Թամզարա, լսել եք երևի, որը ըստ Ժենյա Խաչատրյանի, որ ունի հոդված համշենական պարերին նվիրված, ամենայն հավանականությամբ Թամզարայի ընդունափոխված տարբերակն է, դարձել է Թանզարա։